Պարոն Ռուստամյան, ո՞րն է ամենակարևոր նպատակը, որով դուք այցելել եք Ռուսաստան և հանդիպում ունեցաք ռուսահայության տարբեր հայկական հանրային հասարակական կազմակերպությունների հետ։ Գլխավոր նպատակը իհարկե Պետդումայի մեր գործընկեր պարոն Զատուլինի հրավերով այցելելու այն էր, որ ներկայացնենք գնահատականան այսօր տիրող իրավիճակի Հայաստանում, այս շարժումը, որը սկսել է հրապարակային և պահանջ է դրվում Նիկոլ Փաշինյանի հեռացման, դրա հետ կապված պարզաբանումներ ներկայացնելու և մեր անելիքների մասին անմիջական փոխանցումներ կատարելու, քննարկելու հետագա հնարավոր զարգացումները։ Այս էր, որ գիտենք, որ այսօր Ռուսաստանը ամենագլխավոր առանցքային դերակատարություն ստանձնած երկիրն է, և խնդիրներ, որոնք որ առաջանում են այսօր կապված այս ԵռԱԿՕՄ համաձայնագրի իրականացման հետ, մեծ մասամբ պայմանավորված է նաև Ռուսաստանի անմիջական միջամտության մասով։ Այս բոլոր խնդիրների մասին էր հանդիպումներում մեր քննարկումները և կարծում եմ, որ բավական օգտակար էր։ Շատ լավ, այ դաշնակցությունը շատ կարևոր հարցադրումներ է բարձրացնում, այսինքն կարելի ասել կապիտուլացիոն համաձայնագրի շուրջ, այսինքն թափթփացություն, չհաշվարկված կետեր, ռազմագերիների, ուրեմն փոխանակման ժամկետ, ուրեմն աճումների դուրս բերման ժամկետներ, այսինքն շատ կարևոր կետեր, որոնք ընդհանրապես ներառված չեն այդ համաձայնագրում, ինչպես նաև սահմանների, գյուղերի, բնակավայրերի, այ ո՞նց եք նայում ընդհանրապես այդ համաձայնագրին, դա հափշտապ արված, դա ո՞նց եք բնութագրում այդ համաձայնագիրը, այսինքն այլ կերպ է ներկայացվում հանրությանը, հանրությանը ներկայացվում որպես փրկության բանաձև, փրկելու ենք մեկ 25,000, մեկ 35,000։ Գիտեք, նախ համաձայնագիրը կատարված փաստ է, և մենք պետք է հասկանանք, որ նրա դենոնսիացիայի խնդիր այսօր դնելը անիմաստ է, և սա կնշանակի պատերազմը վերսկսել, և այդ վերսկսումը մեր համար ոչ բարենպաստ դիրքերից կարող է տեղ ունենալ, և ոչ ոք այդպիսի խնդիր չի էլ դնում։ Եվ սա իհարկե նաև աղավաղված փորձ են արել ներկայացնել այստեղ Ռուսաստանում, և նաև մեր հանդիպումների գլխավոր նպատակն էլ այն էր, որ այս թյուրիմացությունը վերացվի փաստաթղթի հետ կապված մեր մոտեցումների մասով։ Մենք հստակ ասել ենք, որ մեր խնդիրն է այս փաստաթղթի մեջ հնարավորինս առավելագույն պահպանել մեր շահերը, և մենք այդպիսի հնարավորություն այստեղ տեսնում ենք։ բնականաբար առաջի հերթին դա վերաբերում է կարգավիճակի հարցին, մենք փոխանցել ենք շատ հստակ մեր ռուս գործընկերներին, որ պետք է հասկանան, որ Ղարաբաղը, եթե որևէ կարգավիճակով մնաց Ադրբեջանի կազմում, սա կնշանակի Ղարաբաղի ամբողջական հայաթափում, և դրա օրինակը Նախճևանի կա և մյուս տեղերի, այսինքն պետք է անվտանգության մասին, եթե խոսում ենք, և այդ առումով Ռուսաստանը ստանձնել է այդ պարտավորությունը, անվտանգությունը երաշխավորելու շատ հստակ գործընթաց պետք է նկատի ունենալ, և դա կարգավիճակով է առաջի հերթին պայմանավորված լինելու, և այստեղ անելիքներ շատ կան։ Կան հարցեր, որոնք որ այսօր առաջանում են ընթացս, օրինակի համար բոլորեն տեղերում, որտեղ որ խաղապահներ չեն տեղակայված երկու կողմերի արանքում, Ադրբեջանը փորձում է ստանալ առավելագույնը, առաջ գալ, նոր տարածքների պահանջներ դնել, բախումներ են արդեն տեղ ունենում, Սոտքում տեղ ունեցածը դրա օրինակն է, նման իրավիճակ գոյություն ունի Լաչինի Միջանսկի հետ կապված, այդպիսի լուրջ խնդիրներ են այսօր առաջացել, որոնք պետք է անհապաղ լուծվեն։ Այսինքն ըստ էության այսօր տարբեր հատվածներում ադրբեջանական վերահսկողություն կա Գորիսից Ստեփանակերտ ճանապարհի վրա, և սա պետք է վերացվի, և այս խնդիրների լուծումը հրատապ անհրաժեշտություն է։ Բայց իշխանություններն այս հարցով բավարար գործունեություն չեն ցավալում, այսինքն մենք որ ասում ենք, որ պետք է փոխվի բանակցողը, և չի կարող այս փաստաթղթից առավելագույնը ստանալ այն բանակցողը, որը արդեն առավելագույնը զիջել է կապիտուլացիա
ստորագրած վարչապետը չի կարող շարունակել առավելագույն շահ այստեղ պաշտպանելու ուղղությամբ գործեր կատարելու, դա այդ մարդը չի, այդ անձը չի, արդեն հենց այսքանը բավարար է, եւ նա դա չի հասկանում, չի ըմբռնում, որ այսքանը բավարար է, որ ինքը հեռանա, որպեսզի չվտանգի այս փաստաթղթի գործնականացման փուլում էլ նորանոր կորուստներ ունենալու հնարավորությունները կասեցնելու հարցը։ Այսինքն մենք այստեղ իսկապես խնդիր ունենք։ Եվ այսօր այդ խնդիրներն առաջացել են, այդ խնդիրները չեն լուծվում։ Ադրբեջանը շատ հստակ կազմակերպված, քարտեզը ձեռք վերցրած, թիզ-թիզ արդեն փորձում է իր դիրքերը ամրապնդել, փաստի առաջ մեզ կանգնացնել, և անգամ հակասող այդ համաձայնագրին գործողություններով առավելագույնը ստանալ։ Այսինքն այդ պրոցեսն արդեն ինքը սկսել է, իսկ մենք այդ ուղությամբ տեղում դոփում ենք, եթե չասեմ շատ լուրջ կորուստների առջև կարող ենք կանգնել, որտեղ հիմա եթե բաներ կորցրեցինք, այլևս անդառնալի պրոցես կսկսի և վերադարձնելը դժվար չի լինի, դժվար է լինելու։ Այսինքն հարցը շատ կոնկրետ է, մենք ժամանակ չունենք կորցնելու, և այս ամեն ինչը մենք փորձել ենք նաև մեր ռուս գործընկերներին ներկայացնել, որ պետք է կարողանան նկատի ունենալով առավելագույնս այստեղ անվտանգությունը, հենց որից սկսվել է այս ամեն ինչը, բնակչության անվտանգ հետագա ապրելու հնարավորությունները ապահովելու հարցերը լուծել, ուրեմն պետք է միջամտեն, թույլ չտան, որ Ադրբեջանը օգտագործի ցանկացած առիթ, որտեղ որ խաղապահներն այսպես ներկայություն չունեն առայժմ, նոր դիրքեր գրավի, նոր տարածքներ զբաղեցնի։ Սրանք անհապաղ իրականացվելիք հարցեր են, և ես իսկապես զարմացած եմ, որ մեր իշխանությունները այս ամեն ինչը թողած նորից շարունակում են հարցակում գործել իրենց օպոնենտների վրա, նորից հարցը տեղափոխել են այնտեղ, որ իբր հնդիմությունը իշխանություն է ուզում վերցնել, ինքը դա թույլ չի տալու, հարցը բոլորովին այլտեղ է, այսօր հայրենիքի փրկության հարցն է, և եղած հնարավորը պահելու հարցն է, որ անդառնալի վերջնական կորուստներ չարձանագրենք, որից հետո նոր եկողը անգամ հնարավորություն չունենա շտկել ստեղծված վիճակը։ Շատ լավ, այ ինչքանով է մեր երկրի, նաև Հայաստանի անվտանգության առումով կարևոր, որպեսզի մենք հիմա այս փուլում կարողանանք այդ Լաչին, հա, Հայաստան Արցախ միացնող այդ ճանապարհի անվտանգությունը գոնե ինչ-որ ձևով ապահովել, կամ այդ խնդիրը լուծել, նույնը վերաբերում է Սոտքին, որ փաստորեն դուրս են գալի որոշ բնակավայրեր, անմիջապես հայտնվում են սահմանի վրա, անմիջապես ադրբեջանցիների հետ։ Այ մեր անվտանգության առումով ինչքանով է կարևոր ու այ ընդդիմության, հա, 17 կուսակցությունների հետագա քայլերի մեջ, այդ ճանապարհային քարտեզի մեջ կա նախանշված, թե ինչ պիտի արվի, որպեսզի այդ անվտանգությունը հնարավորինս բարձրացնել։ Չէ, նախ կենսական նշանակություն ունի, եթե միակ ճանապարհը մնացել է Ղարաբաղի հետ կապող Լաչինի միջանցքը, որը 5 կիլոմետր, հա, հա, այո, հենց էտ եմ ասում, 5 կիլոմետրանոց պետք է այդտեղ լիներ միջանցք, այդ 5 կիլոմետրը չի պահպանվում, կոնկրետ, այսինքն սա շատ կոնկրետ հարց է, այս հարցը պետք է կարողանան այսօրվա իշխանությունները լուծել, այլ ոչ թե զբաղվեն իրենց աթոռը պահելու հարցերով, այսինքն սա է խնդիրը, կոնկրետ է սա շատ, սա ամենակենսական հարցերից մեկն է, եթե դա չկարողացանք լուծել, Ղարաբաղը կդառնա անկլավ, իսկ անկլավում մենք գիտենք ինչպիսի պրոբլեմների առաջ է կանգնելու այդտեղ ապրող բնակչությունը, այսինքն թիվ մեկ հարց այսօր այդ անկլավությունը բացառելն է, որ այսօր Ադրբեջանն ամեն ինչ անում է, որ նորից անկլավային վիճակում հայտնվի Ղարաբաղը, այսա չպիտի թույլ տան, ամեն ինչ պետք է մի կողմ դնեն, այս հարցը լուծեն, այս է խնդիրը։ Իրենք ինչպես տեսնում են, կարչել են իրենց աթոռներին, դե կարչել են իրենց աթոռներին, դրա համար են կորցնելու են կեսել, եթե մենք այդ անկլավությունը չկարողացանք բացառել, այս իշխանություններին դավաճան ասելն էլ քիչ առնելու։ Իսկ Հայաստանի համար ռեալ սպառնալիք առաջանում է այդտեղ։ Այն չի առաջանում, բայց իհարկե Հայաստանի համար արդեն սպառնալիք է, արդեն եկել են Վարդենիսի լեռների վրա են նստել, իհարկե սպառնալիք է, կա ճանապարհ այնտեղ, որ դեպի Ղափան է գնում, այդ ճանապարհն էլ են ուզում, այնտեղ մի հատված կա, որը անցնում է իրենց իբր ՀԽՍՀ բանի խորհրդային միության ժամանակ ադրբեջանական տարածքով, այնտեղ գյուղ ա եղել ինչ-որ,
Հիմա եթե այդ հատվածը իրենք վերցնեն, կկտրվի նաև Սյունիքի հարավը Գորիսից։ Այսինքն կենսական հարցեր են, սրանց լուծումով զբաղվելու փոխարեն զբաղված են իրենց աթոռը պահելու հարցով։ Այս է խնդիրը, այս է մեր ամենամեծ ամոթը։ Մենք այստեղ փորձում ենք ինչ-որ ձևով մեր ռուս գործընկերների հետ այս ահազանգը հնչեցնելով կասեցնել առնվազն այս օրհասականությունը խնդրի։ Եվ մի հարց, ռուսները շատ հաճախ են բարձրաձայնում են հարցը, որ հնարավոր է չունենանք այսքան զոհեր, հնարավոր է չունենանք այսքան կորուստներ, եթե ըստ ռուսական կողմի ուրեմն պայմանները ընդունվեր ավելի շուտ, ասենք 5-րդ օրը պատերազմի, 10-րդ օրը, այս հարցի հետ կապված ինչ կասեք, իսկապես հնարավոր էր ընդունել այդ ժամանակ ու դադարեցնել, որտեղ ամենաբարձր մակարդակով դրա մասին հայտարարվել է, չէ՞։ Այսինքն Ռուսաստանի Դաշնության նախագահ հստակ ասել է, որ հոկտեմբերի 19-20-ին շատ ավելի նպաստավոր առաջարկ է կատարվել վարչապետ Փաշինյանին, բայց Փաշինյանը դրանից հրաժարվել է եւ մինչեւ հիմա զարմանք է առաջացնում նույն Վլադիմիր Պուտինի մոտ, թե ինչու նա հրաժարվեց դրանից։ Որպեսզի ես նորից եմ ասում, որպեսզի այդ ասեն ոչ թե մենք հանձնել ենք, այլ կռվով կորցրել ենք։ Այսինքն այդպես իրենց թվում է ավելի կարող են արդարացնել իրենց պահվածքը, բայց ինչքան զոհ տվեցինք դրանից հետո, սրա մասին պետք է խոսեն, ինչքան տարածք կորցրեցինք դրանից հետո, այս է դավաճանությունը։ Հիմա էլ ասում եմ կոնկրետ այս հարցը կա, անկլավությունը պետք է բացառել, սրա համար Ադրբեջանը հանձել է նոր հարձակումների, ճանապարհը վերցնում է իր հսկողության տակ, դեմն առեք, Սյունիքը հարավը կտրում են մեր ճանապարհները եւ Գորիսը չի հնարավոր չի լինում կապտնվել Ղափանի եւ Մեղրիի հետ, սրա դեմն առայք, սենց հարցեր կան, սրա մասին ենք խոսում, ամբողջ հայությունը էս գործի մեջ պետք է մտնի։ Այսինքն եթե մենք այսօր չենք հասկանում խնդրի լրջությունը, հնարավորություն ենք տալիս Նիկոլ Փաշինյանին ասելու, որ ժողովրդը չի պահանջում այս հարցերի լուծումը եւ սա միայն, այսպես ասած, օպոզիցիայի հարց է եւ օպոզիցիան ուզում է գա պարզապես իշխանության, նորից ուզում է շեղել մարդկանց ուշադրությունը բոլորովին այլ ուղղությամբ, հերթական անգամ մոլորեցնելով, եթե հայությունը չհասկանա հարցի լրջությունը, որ այստեղ Նիկոլ Փաշինյանի միայն մնալ չմնալու հարցը չի լուծվում, այլ կտրուկ բեկում մցնել պրոցեսի մեջ, որ գոնե կարողանանք փրկել այն, ինչ որ դեռ հնարավոր է փրկել, եւ հնարավոր է արագ վերականգնենք, շտկենք մեր մեջքը եւ առաջ գնանք, այս մասին է խոսքը գնում, եւ եթե ժամանակը կորցնենք անդառնալի է լինելու, իսկապես ուրեմն մենք ազգովի լուրջ ինքնագիտակցության գալու խնդիր ունենք։